վերաբերվում, դուք դա կանեիք, թե ոչ։ Աստված օգնական սրբազան ձեր ներկայությամբ է դա տեղի ունեցել, ինչպես եք դրան վերաբերում, ձեր հրահանգով է եղել, թե ձեր համար Ժողովից հետո, ժողով Գիտեք, հոտ, այսինքն դուք կարծիք չունեք, ժողովն է ձեր կարծիքը ձևավորելու։ Դուք ձեր հոտի առաջ ձեզ պատասխանատու չեք համարում։ Գնում եք արդեն, գնում եք։ Ուր եք գնում, սրբազան։ Աբրամ սրբազան, Մի կաշկանդվեք ձեր դուք կարծիքը տեղյակ հայտնելու։ էիք սրբազան։ Ժողովից հետո Բայց ձորում էլ է նույնը եղել։ Սրբազան, հստակ կարող եք ասել։ Հնարավոր է Ղարբելյանի անունը շուտով հայտնվի ձեր պատարագների։ Սրբազան, հստակ կարող եք ասել, դուք կաթողիկոսի հետ եք, թե Նիկոլ Փաշինյանի։ Եվ մի րոպե թող ասեք, պատասխանեք։ մի սուր հարցեր դուք տվեք։ Պատասխանեք, սրբազան, հստակ Չունեք հարց է։ սուր հարց։ Դուք ասեք, սուր հարց չենք տալիս։ Ունեցել պատարագի զեղչումը։ Ժողովից հետո Կներեք, ձեզ վախեցնել ես են, մեկ կաշկանդել բառ են, ասում ունեմ են, որ ձեզ ասելիք, ասեցի արդեն, ժողովից հետո։ Ասում են, որ դուք կամերսանտություն եք անում եւ քաղաքական, եւ գործարքներ։ Դուք ինչպես եք վերաբերվում սա։ Մենք ստիպված ենք այսպիսի հարցեր տալ, որովհետեւ հասարակությունը լայնորեն քննարկում է եւ իշխանության ջրաղացին ջուր է լցնում։ Ձեզ վրա ճնշումներ կան, սրբազան։ Սրբազան, ձեր ունեցվածքը որտեղից եք դիզել։ Ճիշտ է, որ դուք ունեք հեք։ Ասում են նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեզ այստեղ ռեստորանն է խանգարել, որպեսզի եկեղեցին ընդգրկվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկ։ Դες ստեղծած ռեստորանը, որը եկեղեցապատկան հողերի հաշվին է ստեղծվել։ Եվ փաստորեն սա ինչպես է ձեզ։ Խնդրում եմ պատասխանել, դուք գիտեք, այսօր դուք Փաշինյանի հարցերին պատասխանում եք մեր, չէ՞։ Ճիշտ եմ հասկանում։ Համազգային հասարակության հաշվին։ Միգուցե մի շնորհավորակ եք ըրել։ Խնդրում եմ, հայրսու։ Եկեք ազնիվ։